Hello, hello, bowling player. Do capets, do capets, swim up it. Do Kelly in canal, check in canal on a fowler. Is make it or can I in keratic tuna? Can I sing? Sa tuna. Yes, it's my mother muscle suck about that. Yes, in Junem in tuna in Hyatt. Yes, in them is keratic bassin, what the pile against the turnet. Ամբալման ժանդարածր եմ բիս հետ կավ, որտեք կայլա պախկվել, որ ինչ հիմա պետք կա։ Առան զուկարանին ոնց, առան զուկարանին ոնց, անդեսիս հանրան ես զուկարանը, սաղ պետալի զիրվացված, ամեն ինչն է իլա տեղը տեղին, տեսցեք ինչ տեղը, տեսակ եսի, այս իմ զագոնն է, ոպա, դա ինի խոտ ունեմ ստեղ, իմ են գմտեղ, նենց իմ բտում է գմտեղ, չեմ ինչոս տարացքա, այս տել է ոչ պան չեմ սարք է, որա իս ինչա, իս ինչա կատարվում, չղով, ույս ինչ էր կատարվում, չացել էր խաղանությանի, բայս, ես տեղ ունեմ, այդից ինչ ալում, հելի, եկրոր թարգ եսի իմ, ես իմ բալկոն ասենց տեղ հիմա հատտար չեմ ուտակորդի բալկոն, ոյ, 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 ես իս ենց իմ գրավատը Վերևն են կարան երկա, այս ատուս կտամ, իստը սումդի չոքն եմ, սումդս ամեն ինչը մեջ է կարիրա, նկար, ապայման, դե որ դե առանց նկարի, մեկ է էլը պատվալ, որի մեջ կա ամեն ինչ ինձ պետք հացրան, սեն պանել, ու բրնվեք, ու պանը, վերցնեք նավշակի, ու հակնենք չնայաց ինչ հակնենք, եթե արդեն հակած եմ, ես ենց հարուստեմ ես, ինչ, դուր եկար ու դուն է, դե լայք դիր ինձ, և բաժան որտագրվիր իմ կանալին, անպայման նայր ես վիդյոն, մինչ է վերջ, իր եթե նայել ես, դու մգացեց, իսկ ես շատ կարճ վիդյո էր, բայց դուք տեսնում եք իմ գեղատիկ դուք։ Հիշում եք անցած վիդյոն Սերենագալովի Սարին հետի վիդյոն, հեմ որ այսօր հել լավ, այսօր միրա մի քանի ժամ առաջ լավ, ձեր հետ Ֆոլերն էր, ձեզ պակա-պակա։